Հայհայտիներից շատերը կարդնեն առաջին օրերը նշել են իրենց ստացած գեղեցիկ ծաղկեփնջերը հրապարակելով։ Սոնա Ռուբենյանն էլ իր Instagram-յան էջում հոլովակ է հրապարակել, որտեղ ասում է ամուսնուն, որ ուզում է գեղեցիկ գույնի կակաչներ ստանալ։ Հոլովակը հումորային է եւ հետաքրքիր, սակայն լավն այն է, որ երգչուհու ամուսինը հաջորդ օրը եւս ուրախացրել է նրան՝ գեղեցիկ կակաչներ նվիրելով։ Առաջարկում ենք դիտել հոլովակը եւ մի քանի այլ լուսանկար։ Եմ ինձ վաղը սիրուն գույնի կակաչներ կառնես։ Այսօր բոլորիս թորիները սիրուն գույներով կակաչներ էին։ Մենակ ես կակաչ չունեի ոչ թորիան էի։ Դու տարբերվես։ Չեմ ուզում տարբերվեմ։ Ուզում ես էլ եմ կակաչ ուզում։ Սիրուն գույնի։ Տեղը լուսացա։ Ես գարնան առաջին օրվա ստորի կդնեմ վաղը։ Սպասում եմ կակաչներին վաղը, գեղեցիկ գույնի։